Երեկ Նիկոլ Փաշինյանը հարցազրույցով հանդես եկավ եւ մասնավորապես նշեց, որ պետք է փոխվի սահմանադրությունը, քանի որ այնտեղ կան 3 կետեր, որոնք խնդրահարույց են նաեւ մեր Հայաստանի ապագայի հետ կապված։ Մինչ այդ, երբ խոսում էր անկախության հռչակագրի դեսփոփոխման հետ կապված, իշխանության ներկայացուցիչները նշում են, որ եթե մենք նման փոփոխություն իրականացնենք սահմանադրությունում, ապա Ադրբեջանը եւս պետք է սահմանադրական փոփոխություններ իրականացնի, քանի որ իրենց սահմանադրության մեջ եւս կան այնպիսի կետեր, որոնք տարածքային պահանջ են ներկայացնում, մասնավորապես 100,000 քառակուսի կիլոմետր կիլոմետրի տարածքային ամբողջականության մասին Ադրբեջանը խոսում, որը ենթադրում է Հայաստանի տարածքներ։ Բայց երեկ, երբ Նիկոլ Փաշինյանը հարցազրույցով հանդես եկավ, այդ մասին չխոսեց, դրա փոխարեն Ալիևը ներկայացրեց իր պահանջները Հայաստանի սահմանադրության մեջ փոփոխությունների։ Հիմա հայելային այդ առաջարկը ուժի մեջ է, թե ոչ, եւ մենք Հայաստանից Ադրբեջանից պահանջում ենք, որ սահմանադրության փոփոխություն իրենք եւս իրականացնեն։ Ախ, սխալ եք ասում, որ երեկ Նիկոլ Փաշինյանը դրա մասին չխոսեց, որ Ադրբեջանի թե խոսույթում, թե նաեւ ադրբեջանական փաստաթղթերում կան դրույթներ, որոնք մեզ համար անընդունելի են ու դա մեր օրակարգի անբաժան մասն է, նրա դրա մասին հենց հարցազրույցում երեկ ասեց, շատ զարմացած եմ, որ չեք նկատել։ Ինքը ասաց, որ նրանք տարածքային այդպես նկարտումներ ունեն, բայց որ սահմանադրությունը պետք է փոխեն, դրա մասին չի խոսել։ Սահմանադրությունը փոխեն թե չէ, դե ասում եմ, ասեց, որ Ադրբեջանի խոսույթում ու առհասարակ փաստաթղթերում առկա են դրույթներ, որոնք մեր համար են խնդրահարույց ու դա մեր օրակարգի անբաժան մասն է։ Այսինքն ձեր ասած կարելի ասել, ասելը, բայց այն ինչը վերաբերվում է մեր սահմանադրությանը, դրա մասին ես կարծում շատ պարզ էր վարչապետի երեկվա ասած է, որ դա նախ եւ առաջ մեր ներքին հարցն է, որ մենք ինքներս մեր հետ միատ այդ խոսակցությունը ունենանք ու դա չափազանց կարևոր է, որպեսզի մենք ինքներս այդ խոսակցությունը ինքներս մեր հետ ունենանք։ Բան Ալեքսանդրյան, ձեր ծույլությամբ հնարավոր է մենք նոր միացանք անդրադարձել եք, եթե մենք խնդրեմ նաեւ Էկոնոմիկայի նախարարության շուրջ վերջին օրերին ստեղծված է սկանդալի, մի շարք բացահայտումներ են տեսնում ենք լինում, կալանավորումներ կան, սրա վերաբերյալ կխնդրեմ խոսեք ու նաև մեծ աղմուկ բարձրացրեց հատկապես Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջ կալանավորումը, այս ամենի մասին ինչ կասեք։ Տեսեք, ես կարող եմ ասել միայն, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես ոչ մի պարագայում կոռուպցիան տեղ չունի, ես ինքս ինձ համարում եմ կոռուպցիայի դեմ պայքարի առաջամարտիկներից, եթե կուզեք այդպես ասեմ, ու կարող եմ ասել, որ պետք է սпасել, որպեսի համապատասխան մարմինները տան իրենց եզրակացությունը, նախ քննական մարմինները, հետո արդեն դատարանները ու անել եզրակացությունը։ Բարոյան Ալեքսանդրյան, բայց հասկանալի է, թե օրինակ ինչու Անի Սպիրյանին տնային Կալանքի տարանի Սկանի Գևորքյանին 2 ամսով կալանավորեցին անչափահաս 2 երեխայի մայրը։ Տեսեք, այդ հարցով թույլ տվեք չմեկնաբանել, որովհետև ինչպես դատարանի մյուս ու այլ դատարանների որոշումները չեմ կարող մեկնաբանել, մի շարք օրինակ ընդդիմադիր գործիչների վերաբերյալ, թե ինչու մեկին կալանք, ինչու ոչ կալանք, նույնն էլ այս պարագայում ես չեմ կարող ու իրավասու չեմ դա։ Սամանի ֆոնին հայտարարում են, որ Ալեն Սիմոնյանի հետ թիմը խնդիր ունի եւ հնարավոր է, որ նաեւ հեռացվի Ալեն Սիմոնյանը ընդհանրապես թիմից, Աժնախագահի պաշտոնից հնարավոր է նաեւ հեռացման հարց լինի։ Այս մասով ինչ կմեկնաբանեք քաղաքական թիմի անդամ, որպես նման քննարկումներ կան։ Ալեն Սիմոնյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ է, Ալեն Սիմոնյանը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահն է, Ալեն Սիմոնյանը մեր թիմակիցն է եւ մեր թիմը նրա հետ ոչ մի խնդիր չունի։ Ոչ չենք հանդիպել, բայց նորից եմ ասում, ձեր նշածը, թե թիմը խնդիր ունի Ալեն Սիմոնյանի հետ, բացարձակապես չի համապատասխանում իրականից։ Ինձ ընկերներիս հարցին շատ են վաղուց դեռ համամուլում շրջանառում տեղեկություններ, որ իշխանական ներկայացուցիչների, մասնավորապես պատգամավորներին, Ալեն Սիմոնյանի շուրջ ձևավորված այս անպատժելության մտնոլորտը դեռ վաղուց նրա շուրջ այսպես դժգոհությունների մի ալիք է ստեղծել, ու հենց պատգամավորներն են, հա, պարբերաբար Նիկոլ Փաշինյանին այս մասով դժգոհություններ հայտնել, ու հենց հիմա Նիկոլ Փաշինյանը որոշել է քաղաքացիորդել ու չպաճվել, օրինակ ընկերները որևէ մրցույթի մասնակցում են, եղբայրը որ մրցույթին է մասնակցում, եղբայրը, ինչքան ես գիտեմ, եղբայրը ընկերությունում ընդամենը տնորեն է, եւ ինչպես Հայաստանի Հանրապետության բոլոր շինարական կազմակերպությունները, այդպես էլ այդ կազմակերպությունը մասնակցում է մրցույթների ու հաղթում։ Այսինքն ներկում եք այն տեղեկությունները, որ թիմում այսպես Ալեն Սիմոնյանի դեմ ինչ որ ամբողջությամբ ու կատարել է։ Հիմա եթե իր աղբորկինը
կալանավորված է, այսինքն նախնական կալանքի դեպքում, գիրարման դեպքում հաշվիչարը նաև այն հանգամանքը, որ մանկասեք երեխաներ կան իր խնամքին։ Մենք կարող ենք ենթադրել, որ այսպես դարի կոռուպցիան վատնումը յուրացումն է տեղի ունեցել, հետևաբար այդ պատճառով փող վերցրեն կալանավորին, այն տվողին տնային կալանք են տվել։ Նախ ես չեմ կարող կիսել վերցնող ու այդ տվող տերմինները կիսել, որովհետև դա տանի որոշում է սպայդերությամբ չկա, թույլ տվեք դրանից զերծ մնալ, բայց նորից եմ ասում, չեմ կարող մեկնաբանել դատարանի որոշումները, ինչպես մի շարք ընդդիմադիրների դեպքում է մեր գործընկերները, թույլ տվեք այդ հարցին, չպատասխանել, որտեղ ինքս չեմ ուզում մեկնաբանել դատարանի որոշումները, դա կարծում էթիկապես սխալ։ Իսկ ես պատմությունից ԿՊԱԿ-ների շրջանում կոնկրետ ձեր մոտ որոշակի անհանգստություններ առաջացել են, որովհետև եթե այսպիսի հարցերում ասենք չեն խնայում Ալեն Սիմոնյանին, հա, ամնահության կանխավարկած եւ այլն հաշվի չեն առնում, կալանավորում են մի կնոջ, որի մեղքը ապացուցված չէ, որի խնամքի տակ կան երկու անչափահաս երեխաներ։ Ես դներ եկել քանի անգամ, բայց ասեմ, որ ես չեմ պատրաստվում մեկնաբանեմ դատարանի որոշումները, անկեղծ, մի քանի անգամ պատասխանեցի, չեմ պատրաստվում մեկնաբանել դատարանի որոշումները, չեմ էլ կարող մեկնաբանել դատարանի որոշումները, ու դա սխալ է մեկնաբանել դատարանի որոշումները։ Ձեր կարծիքը է, թե ոչ այս գործընթացը։ Ինչ կներեք, օրինական է, թե ոչ իրավապահների այս դե ես կարծում եմ, եթե անօրինական ինչ-որ բան կա, ապա դա միանշանակ ինչ-որ կերպ կբացահայտվի։ Տրամաբանական է ձեր կարծիքով պրոցեսը։ Դե հիմա ինչքան բարկա պետք է օգտագործենք, ասենք օրինական, տրամաբանական, փիլիսոփայական։ Տրամաբանական է։ Կներեք, ես չեմ կարող դա մեկնաբանել, դա սխալ է էթիկապես, որպեսզի ես դա մեկնաբանեմ։ Իսկ հնարավոր է ինչ-որ պահից Ալեն Սիմոնյանին անվստահություն հայտնելու հարց։ Նոր պատասխանեցի այդ հարցին։ Ինչ-որ պահից, չեմ ասում։ Նոր պատասխանեցի այդ հարցին, հենց նոր պատասխանեցի այդ հարցին, կներեք։